Այսօր մեր Տեր եւ Ուսուցիչ Հիսուս Քրիստոսի եւ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու խորանի առաջ ծնկի գալու եւ մեղքերի թողություն խնդրելու օր էր։ Մեր Սրբության Սրբոցի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի ազատագրման օրակարգը նախ եւ առաջ մեծապես եւ առաջին հերթին նորոգման օրակարգ է։ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու հոգեւոր նորոգման օրակարգ։ Բայց դրանով իսկ մեծապես նաեւ նրա հետեւորդների, մեզնից յուրաքանչյուրի հոգու եւ հոգեւոր կյանքի նորոգման օրակարգ։ Ես առաջին հերթին խոսում եմ իմ մասին եւ այսօրվա պատարագը ինձ համար իմ հոգու եւ հոգեւոր կյանքի նորոգման մի կարեւոր մեկնարկ է։ Եւ ես հույս ունեմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր մեր Սրբության Սրբոցի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի ազատագրման եւ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու հոգեւոր նորոգման օրակարգի կողմնակից են, այդ գործընթացը կսկսեն իրենք իրենց հոգու եւ հոգեւոր կյանքի նորոգմամբ, որովհետեւ մենք մեր Սրբության Սրբոցի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի ազատագրման եւ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման ճանապարհին պէտք է արժանի լինենք, արժանի լինենք մեր Սրբության Սրբոցին, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին։ Ուզում եմ ասել նաև, որ մյուս կիրակի օրը նույնպես Հովհաննավանքում կմասնակցեմ Սուրբ եւ Անմահ պատարագի։